ռազմավարական ենթակառուցվածքների զարգացումները, որովհետև առանց ռազմավարական ենթակառուցվածքների զարգացման որոշակի չափով անվտանգությունը թերի է, և մենք խնդիր ենք դնում, որ ռազմավարական ենթակառուցվածքները զարգացնելով կարողանանք ապահովել ավելի բարձր մակարդակի անվտանգություն։ Հաջորդ կարևոր հարցը նաև այն էր, որ խոսել ենք նոր ռազմավարության մասին, անվտանգային միջավայրը Արցախի և Հայաստանի Հանրապետության միասնական են, և այս առումով ռազմավարությունը պետք է կարողանա նաև իր մեջ հաշվի առնելով միասնական անվտանգային միջավայրը ձևավորի մի այնպիսի փաստաթուղթ, որ երկուսի համար էլ, երկու սուբյեկտի համար էլ անվտանգությունը գտնում է շատ բարձր մակարդակի վրա։ Հիմնական թեմաները սրանք էին, որոնք քննարկվում են։ Դա ճանապարհներից սկսած բիզնեսի զարգացումը։ Այո, նոր ճանապարհներ, դրա մասին արդեն հրապարակայի խոսում ենք։ Ոչ հավատարության խորհրդանիստի ժամանակ մի մասին խոսք եղել, այլ մի ուրիշ հանդիպման մասը, որին հիմնականում ներկա էին անվտանգության ոլորտի պատասխանատունները։ Այս առումով նոր բան չեմ կարող ասել, նաև մյուս հայտարարության մասով նոր բան չկա ասելու։ Բնականաբար մեր օրակարգում է, ուշադիր հետևում ենք բոլոր գործընթացներին, փորձում ենք այնպես անել, որ հնարավորինս բացառենք որևէ նման ուղղությամբ զարգացումներ, և այս պահին բանակը և անվտանգության ուժերը ամբողջովին պարտաստեն իրենց արշավ դրված ցանկացած առաջադրանք կատարելու, և կարծում եմ այս պահին այդ սպառնալիքը մինիմումի է ասված։ Դրա մասին հրապարակային ինչ խոսել է միայն դա ենք ավում, դրա այդքան ենք ավում, ծուլ դրանից ավել չեն խոսում դրա մասին հրապարակային։ Բնականաբար և անվտանգության կառույցները դրանով սպառվում են։ Հրապարակային այն ինչ խոսել է մինչև այս պահը, միայն դրա մասին կարող ենք խոսել, հավելյալ ինֆորմացիա չենք տրամադրել։